Համաձայն Պետհիդրոմետ ծառայության կողմից ներկայացված տեղեկատվության ապրիլի 11-ի ցերեկը, ապրիլի 12-ի 13-ի գիշերը 14-ին և 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, ապրիլի 13-ի առավոտյան ժամերին և ցերեկը սպասվում է անձրև, ապրիլի 11-ից 13-ին սպասվում է քամուշ գնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ, առավելագույն ջերմաստիճանը կգրանցվի այսօր ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն, իսկ նվազագույն ջերմաստիճանը շաբաթվա ընթացքում կգրանցվի ապրիլի 14-ի գիշերը 1-ից 3 աստիճան տաքություն։ Այն Վահան քաղաքապետ հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 268 դեպք, որից արտակարգ իրավիճակների մասով 95, կենցաղային բնույթի 149 դեպք, ինքնակամ շինության 1 ազանգ և կոմունալ կենցաղային հարցերով ստացված ազանգների թիվը 23։ Շնորհակալություն։ Վիոլաջուր Պարոն քաղաքապետ հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 625 վթար, որից 191-ը ջրագծից, 434-ը կովագծի։ Վթարավերականգնող հրաշտանգների ընթացքում քանդվել է 695 մետր քառակուսի ասֆալտբետոնյա ծածկույթ, որից 171-ը վերականգնվել է, իսկ մնացածը կվերականգնվի հաջորդ շաբաթվա ընթացքում։ Իրականացվել է նաև 28 վթարային ջրազրկում, 7 դիտավորի վերանորոգում և 104 էակացանցի մաքրման աշխատանքներ։ Բաղգրատունյաց ազատության պողոտած Թբիլիսյան խճուղից առավախկյու փողոցները։ Երևան գազ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում 1 վթար է արձանագրվել, անհայտ ավտոմեքենայի հարվածից վնասվել է նորավանդաղ համասի մոտ 15 մետր երկարությամբ միջին ճնշման գազատարը, վթարավերականգնողական աշխատանքները ավարտվել են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթվա ընթացքում ունեցել ենք 86 անջատում, որից 25-ը պլանային, մնացածը վթարային անջատումներ։ Հիմնական շատացել է, հիմնականում այս անձերներն էին, հիմա նորմալաբան չկա։ Շատ բարի։ Երևան ջրօգտագործողներ ընկերություն։ Պարոն քաղաքապետ, Երևան ջրօգտագործողների միությունի դառնանախապատվաստական աշխատանքները արդեն մտերիմ են ավարտին, պոմպակայանների երկրորդային օրերի վերանորոգումները ավարտած ենք, պատրաստ ենք ջրամատակարարման ողորմամբ։ Չլսեցի, մի փոքր բարձր, հա՞։ Գառնանախապատրաստական աշխատանքները արդեն մոտենում են ավարտին, ջրանցքների մաքրման աշխատանքները կավարտենք երևի մի 10 օրվա ընթացքում, խորքային հորերի և պոմպակայանները վերանորոգված են, կարելի ասել արդեն պատրաստ ենք ողորմման ժամանակաշրջանին։ Շատ բարի, Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի թեժգծին գրանցվել է 3 ազանգ, որոնք վերաբերվել են անվորակ սննդամթերքին և մակնշման խախտումների վերաբերյալ։ Բոլոր ազանգերի մասով իրականացվել են դիտարկումներ և ուսումնասիրություններ։